Բերլինի այս պատը բոլորովին էլ Գերմանիայում չէ։ Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնի կինեզիստներից մեկն է սրամտել, որպեսզի կորոնա անունով վիրուսը հերոս տղաների ամուր դիրքեր հանկարծ չհասնի։ Առաջին համալսարանական կլինիկայի մի մասում միկրովիրաբուժական բաժանմունքի հիվանդներն են ելում ուտանում, մյուս հատվածը այս տղաներինն է, ելումուտն արդեն մեկ ամիս արգելված է։ Բերլինի պատիցային կողմ մի ամբողջ թիմ է 60-ից 70 մարդ, մեկ ընտանիքի նման։ Տղաների հետ մեկուսացած են բժիշկ ու բուժքույր, կինեզիստ, հավաքարար թե խոհարար։ Տղաների հետ մեզ հաջողվեց շփվել այսպես մոտ 5 մետր հեռավորությունից։ Չնայած ի սկզբանե պլանավորել էինք նրանցից հարցազրույց վերցնել պատշգամբից, պարզվեց վիրավոր զինվորները գարունը վայելելու հնարավորություն ունեն, բայց սահմանափակ տարածքում։ Բժշկական համալսարանի ռեկտորը, կենտրոնի տնօրենը, թիմի մյուս անդամները, որոնց աշխատանքն ու օգնությունը տղաներին դրսից է պետք, այսպես են շփվում նրանց հետ։ Սա այն եզակի իրավիճակներից է, երբ հայրենիքի պաշտպաններն իրենք ունեն պաշտպանվելու կարիք։ Երբ մարտի սկզբին արդեն լուրերը կային, որ վիրուսի հետ կապված հատկապես դժում են այն հիվանդները, ովքեր ունեն, այն մարդիկ, ովքեր ունեն ուղեկցվող հիվանդություններ, մենք հասկացանք, որ եթե Աստված չանի մեր տղաներից որևէ մեկը այդ հիվանդությամբ հիվանդանա, մեր հիվանդանոցները չունեն համապատասխան պայմաններ սայլակով, պարկելախոցերով, բազմաթիվ ուղեկցող հիվանդություններով պացիենտներին ընդունելու, եւ որոշեցինք, որ ամեն ինչ անենք, որպիսի հանկարծ չներթափանցի։ Սկզբում չեն համարձակվել բուժանձնակազմին ասել, որ գուցե անհրաժեշտ լինի ամիսներով այստեղ մեկուսանալ, հետո բժիշկները, կինեզիստները բոլորը հերթով իրենք են այդ առաջարկն արել։ Բազմաթիվ են այն զինվորները, որ հենց այս փուլում պետք է ոտքի կանգնեն, մի քանի օրը կարող է վճռորոշ լինել ամբողջ կյանքի համար, եւ այսպես թիմը դարձել է ընտանիք, որտեղ արդեն մեկ ամիս մեկը մյուսի հոգսով ու ցավով ապրում են արտաքին աշխարից կտրված։ Ունենք այն թիմը, այն աշխատակիցները, ովքեր որ հասկանում են պահի լրջությունը եւ իրենց անձնական ընտանիքը, երեխաներին ամեն ինչից պատրաստ են հրաժարվեն հանուն մեր վիրավոր զինվորների։ Բժիշկ Հակոբյանը կյանքում առաջին անգամ եւ արդեն մեկ ամիս շարունակ չի կարողանում պատասխանել ընդամենը մեկ հարցի, որ երկու զավակներն են իրեն տալիս. «Պապ, երբ ես տուն գալու»։ Առայժմ բավարարվում ենք Viber-ով եւ Skype-ով, որպեսզի ներկարոտները բավարարենք, մնացածը հետո ժամանակը ցույց կտա, թե երբ ենք հաստելում են ընտանիքները։ Ժամանցի խնդիր տղաները չունեն, կադրերը վկա, որ հենց իրենք են տրամադրել մեզ։ Գլխավոր բուժքույր Արփինեն էլ մի կողմ թողած ընտանիքի հանդեպ կարոտը կատակում է, թե կենտրոնի ղեկավարությունը դրսից ինչով պետք է ապահովում է, մենք էլ ուրախ զվարթ ապրում ենք։ Տղաները կարծես դժգոհ չեն։ Այս կենտրոնը իջ բացվելա ընտանիքի պես է գեր։ Կոնկրետ որ ասենք, այս կարանտինը սկսվելա նոր են գերը ընտանիք, այդ հաստատ կսպայ։ Այս օրերին նաև մարդկային որակների լուրջ բացահայտումներ են արել։ Ես չգիտեմ, իրանք այս դեպքից հետո են տենց դառնում, թե բոլորը տենց են, բայց մի հատ մեծ սենց ընկերասիրություն կա իրանց մեջ, որ ուզում եմ բոլորը սովորենք դրան։ Ինչ որ մեկը խնդիր ունի, իրանք բոլորը սենց խառնվում են, գալիս են, ինչ անենք, ոնց անենք։ Այլ բացահայտումներ են անում, օրինակ թե ով ինչ շնորք ունի, մի բան փչանում է, մի բան կոտրվում, ստիպված են ինքնուրույն հարցերը լուծել։ Դրսից որևէ մեկի մուտքն այստեղ հայկուհին խստի վարքելել է, 5 օր առաջ ծորակներ փչացել, փաստի առաջ էին կանգնել, խնդիրը լուծեց թեստավորվելուց հետո թիմին միացած Ռոլանդը։ Ռոլանդը եկել է, գիտեի, որ ինքը տենց գործերից լավ է, առաջարկեցի, սարքեցի։ Ընդամենը մեկ խնդիր է մնում չլուծված, Վարսավիրի հարցը։ Տղաներից մեկը պարզվեց սանրվածքի պատճառով չէր իջել մեզ հետ հանդիպման։ Ռուսաննա Վարդերեսյան, Հակոբ Թումանյան, Վարդան Խլոյան, Իրակ Նորյալ ուրեր։